ցած գործով է։ Պարոն Խուբյան, Պարոն, մեղադրող կողմը նաև նշում է, որ սա հերթական միջոցն է հաստատական բուն պրոցեսը անընդհատ հետաձգելու։ Հետո ասաց, եթե պետք լինի, կավելացնեք նաև դատապաշտպանը։ Գուցե այդպես է, բայց ասեմ, եթե նույնիսկ այդպես է, դա պաշտպանական կողմի դիտավորությունը չի։ Եթե դատանը նման խնդիր իր առջև դրել է, այո, կարող է լինել այնպես, որ դատանը չի ցանկանում դատական նիստեր անցկացնել, որովհետև սա այնպիսի պարզ խնդիր է, որը կարիք չունի, որ ինչ-որ մեկը տեղից ելնի ու միջնորդի ապահովել Հայաստանի Հանրապետության օրենսդրության պահանջները կամ ապահովել անձանց կյանքը, առողջությունը կամ ապահովել, չգիտեմ, ձայնային արձանագրությունը կամ ապահովել նվազագույն տեխնիկական պայմանները, որը հնարավոր է դատական նիստ անցկացնել։ Ընդհանրապես, այսօրվա քննարկումը դատանը պետք է տեղի չունենար, այո, համաձայնեմ։ Դատարանը, դատական դեպարտամենտը պարտավոր են ապահովել բոլոր քրեական գործերի, հատկապես հնչեղություն ունեցող քրեական գործերի, հատկապես այն գործերի, որտեղ դատավարության մասնակիցների տիպը շատ է, ապահովեն այդպիսի գործերի բնականոն ընթացքը, իսկ դա չի ապահովել։ Նախորդ հարցերից մեկին ասելով, մենք կորոնավիրուսի համաճարակի հայտարարումից հետո ունեցել ենք 3 դատական նիստ ընդամենը, որից մեկը վերաբերվել է, այսինքն մեկը եղել է շատ շուտ, երբ որ դեռ այդպիսի տարածում չուներ համավարակը, դրանցից մեկը եղել է մայիսի 8-ին, որտեղ քննարկել ենք խափանման միջոցի հարց, եւ այո, այդ նիստով էլ արձանագրել ենք, որ կա ռիսկ, սակայն քանի որ այդ ռիսկը մեղվելու համար է նաեւ խափանման միջոցի հարցը քննարկվում, հարկադրված մասնակցել ենք այդ դատական նիստին։ Այնուհետև եղել է նախորդ չափածվա դատական նիստը, որի ընթացքում հատկապես հատուկ խնդրել եմ դատարանին նիստի վերջում, որպեսզի մինչև հաջորդ դատական նիստը ապահովեն նաև դահլիճի պայմանները, եւ այդ մտքին, հա, այդ օր այդ արտահայտած դիրքորոշումը կարծես թե ոչ մեկ չմիացավ։ Մեղադրանքի կողմից դատարանը ինձ համար անհասկանալի պատճառով այդ հարցի քննարկումը հետաձգեց հաջորդ նիստին, չնայած դա նիստում քննարկվելու հարց չի, դա ընդհանրապես տեխնիկական պայմանի ապահովումն է, որ պետք է կատարվի։ Ու այսօր էլ տեսնում ենք, որ գործընկերս Տիգրան Եգորյանը հայտարարում է, որ ինքը լրացուցիչ խնդիրներ ունի բարձրաձայնելու կապված տեխնիկական պայմանների ապահովման հետ, կրկին դատանացում է այդ հաջորդ նիստը քննարկի։ Հիմա եթե հաջորդ նիստին հայտնի դառնա, որ ինչ-որ էլի խոչընդոտ կա տեխնիկական պայմանների առումով, էլի նույն վիճաբանությունը տեղի ունենալու է, հույսում ենք մինչև հաջորդ դատական նիստը դեպարտամենտը կապահովի իր նորմալ ընթացքը գործի։ Բարդեն, դուք հետ վերցրեցիք Քոչանի դիմումը ՍԴ-ի, ու հասկանում եք հացակարգերը ոնց են, եւ արդյոք առաջինական դիմումը շարունակվելու է։ Մենք լիազորություն ունենք վերցնելու միայն այն դիմումները, որոնք ներկայացված են առանձին պարոն Քոչանի կողմից, ընթացակարգը ենթադրում է, որ աշխատակարգային նիստով համանդրական դատանը պետք է դիմումին հանրադառնա։ Դատարանի կողմից ներկայացված դիմումին որևէ միջամտություն չենք կարող ունենալ, գործընկերներս դրա մասին հատուկ նշել են, որ խոսքը վերաբերում է կոնկրետ պարոն Քոչանի անունից ներկայացված դիմումին։ Շարունակում եք նշել, որ սա ՀԱԿ-ի համանդրական գործընթացի համանդրական դատարանի նկատմամբ, եւ հայտնի է, որ դուք նշում եք, դուք չէ իհարկե պարոն Վարդավանյանին եւ համանդրական դատարանի մոտ էր ասած, թող Քոչարյանի անունը չշահարկեն եւ այս ՀԱԿ-ի համանդրական գործընթացին օրինականություն չտան, մասնավորապես Լուսավոր Հայաստանի իր գործընկերները։ Այս մասով դուք ի՞նչ կասեք, եւ Լուսավոր Հայաստանը ասաց, որ միամին է, իրենք դիմեն ուսիացուց հետ։ Դիրքորոշումը շատ հստակ արտահայտվել, որ մենք անում ենք մեզանից բախված ամեն ինչ եւ այս պրոցեսին չենք ցանկանում մասնակցել։ Ինչ վերաբերում է հակասահմանադրականությանը, միայն այն հարցի մասով, միայն այդ մի կտորով ասեմ, չնայած խնդիրները շատ են, միայն այն հարցը, որ սահմանադրական դատարանի քննարկմանը դա չի գնացել, անկախ նրանից դա տրամաբանական է, տրամաբանական չի, սահմանադրության ուղղակի պահանջն է եւ սահմանադրական դատանի բացառիկ լիազորությունը։ Միայն այդ փաստի ուժով արդեն ամբողջ պրոցեսը խաթարված է։ Բարդեն, դուք պարբերաբար հայտարարեք, որ սա քաղաքական հետապնդում է, այդպիսի գնահատականներ են եղել։ Դատելով վերջին նիստերը, վերջին զարգացումները, մասնավորապես որ պարոն Քոչյանը ազատվեց գրավի դիմաց, արդյոք շարունակ այդքան դերդեր դուք որոշում։ Քաղաքական հետապնդումը ոչ թե կապված է խափանման միջոցի կիրառման կամ չկիրառման հետ, ուղղակիորեն կապված է հենց առաջնային մեղադրանքի հետ։ Այն մեղադրանքի, որը առաջադրվել է 2018 թվականի հունիսի 26-ին, թե 27-ին, հիմա լավ չեմ հիշում, դրա բովանդակությունը, դրա իրավական խոտանները գործադիր օրենքի իշխանության ներկայացուցիչների անթակույց մասնակցության այս գործին, այս գործով նույնիսկ վերջին շրջանում ուղղակի, այսպես ասած, հանձնարարականներ են տրվում դատախազներին, թե դատական նիստերի դահլիճում վերջիններս ինչ պետք է անեն։ Այդ վկայությունն է նրա, որ քաղաքական հետապնդումը շարունակվում է, ուղղակի այդ հետապնդման ճանապարհին ուսա դեմ են առած սկզբունքային ինչ-որ դատավորի կայացրած որոշման։ Շնորհակալություն։